ավելի հեշտ է ազգերի մասին ասել, քանի այդ բան, պատմական դատարանը։ Այդ ազդելու բանը, պրոֆեսիոնալներ են, հարամասեր, օքեյ, համաձայն եմ։ Միգուցե պրոֆեսիոնալներ եք, ես չգիտեմ, ես չեմ սիրում մասին կարծիքներ արտահայտել անձամբ։ Բայց այդ պարագայում ցանկացած տեղից կարելի է ազդել։ Ցանկացած տեղից։ Ես ձեզ իմ օրինակը բերելու եմ։ Ես իմ հանրային գործունեությունը այդ տանքի պայմաններում շարունակել եմ։ Ու բավականին գոհ հանրային գործունեությունը շարունակել եմ։ Բավականին գոհ։ Այսինքն, ելնել նրանից, որ բանը, կարա, բանը, դրսևորվի, իրանք պրոֆեսիոնալներ են, գիտեն ձևը ոնց անել, այսինքն մենք շատ բանից ենք գիտենք անել։ Բայց նախորդ անգամ մեր այն խափանման միջոցը, որը կիրառվել է մեր նկատմամբ, ի դեպ, եւս ապրիլի եմ համարում առաջին անգամ մեզ կալանավորել է 2 ամսով։ Մի բանի մասին խոսք չկա, իմ այս մասով խոսամ հետո, վերջ։ Բայց այդ կալանքից հետո, այդ ապօրինի կալանքից հետո մեզ տվել են վարչական վերահսկողություն։ Եթե խոսքը խափանելու մասին է որևէ հանցագործություն, ոչ թե պատժելու մասին է, ոնց որ մեզ պատժել են, նաև այս անգամ, բայց այս անգամ աբսուրդը ավելի մեծ է։ Իմ պարագայում ես համարում եմ աբսուրդ չի դա։ Դա ուղղակի եթե ես սրանից հետո շարունակում չեմ անում այն գործողությունները, որ տանի ցանկացածի կան հարգում, մակորի տանում եմ, պրոստը սենց տնից անգամ ստում եմ բերդում, ուրեմն ես ինչ չեմ անում։ Բայց դրանք անդրադառնում։ Այսինքն մենք այդ ժամանակ էլ ենք, այդ խափանման միջոցը, դա խափանման միջոցը ոչ թե պատիժ, աշխատել է խափանման միջոցը։ Աշխատել է։ Բազեն ասես 4 ամիս, էլի լավ չի հիշում, կամ տենց քիչ է հիշում, դրա համար կարճ տվեց սա։ 7 ամիս է իրականում։ 7 ամսով մենք զրկված ենք եղել եթեր վարելու հնարավորությունից։ 7 ամսով։ Դրանից հետո բացվել է ու գրվել ու ասվել է, ես ի դեպ դրան էլ էի դեմ, ասեմ, ես դեռ դա էլ էի համարում չափազանց բարձր, մեծ, որտեղ իրականում դա մեզ մենք որևէ ձևով չենք կարի։ Ի դեպ ասեմ ձեզ, ես 5 անգամ ես մտածում եմ արդեն խոսքը քրեականացնող բան պետք է, Ավետյան նախաձեռնություն պետք է անի Երևանի դատախազության։ Ինքն է գլխավոր դատախազ, իրանք էլ մտնել պարլամենտ, դա այս ամսուկն է, խոսքը քրեականացնել։ Ես 5 անգամ 6 տարվա մեջ անցել եմ քրեական գործերով, որից 3-ով արդարացվել եմ, 1-ով կարճ գործ։ 5 անգամ տարբեր խափանման միջոցներ։ Ու իմ համար սովորական է, արդեն մտածում ես, այս պայքարը, ես հիմա խոսամ նորից քրեական գործ, Ավետյանին ասել ինքն անի այդ քրեական գործը։ Պատժում դատական առաջին նման խոսել եմ ու խնդրում Ուրեմն խնդրում եմ թույլ տվեք ավարտեմ իմ խոսքը։ Ավետյան, Ավետյան, թող խոսքը ավարտի։ Պատժում խոսքի ընթացքում բոլորը բոլորի մասին ամեն ինչ չի որ կարող են ասել։ Ես ինձ թույլ չեմ տվել երբևիցե պրոֆեսիոնալ մասնակիցների, պաշտպանների կամ նույնիսկ մեղադրյալներից որևէ մեկի նկատմամբ անհարգալից խոսք երբևէ պատժում դատարանում, ոչ դատարանում, ոչ էլ դատարանից դուրս։ Ու խնդրում եմ ձեզնից, երբ որ տեսնում եք, որ մեղադրյալը ասում է, որ Ավետյանին ասեն, Ավետյանը անի, դա իմ անձի համար վիրավորական է պատժում դատարանում։ Խնդրում եմ, Ասեց ասեն անի, ասեց Սամսոնյան, Սամսոնյան, ձեզ կարգի իրավունք է։ Ներողություն, պատժան դատարան, բայց եթե վիրավորականության մասին խոսենք, ես էլ կարող շատ բաներից վիրավորվել։ Բառը վիրավորական չի։ Եթե բնորոշում է Ձեզ կոռեկտության սահմաններում պահեք։ Խիստ կոռեկտության սահմաններում պատժան դատարան։ Խիստ կոռեկտության, որովհետև եթե խոսում ենք վիրավորականությունից, իմ համար 2 ամիս բանտում անցկացնելը ոչ մի բանի համար ամենավիրավորականն է եղել, ինչին ես կանդրադառնամ։ Բայց դրա համար նորից եմ կրկնում, վիրավորական ձևակերպումներ, եթե բառը չկա, անպարկեշտ բառ չկա, ինչպես նշում եք ձեր մեղադրանքում, մեղադրող դատախազ։ Ուրեմն ես չեմ վիրավորվում, ես էլ վիրավորվում եմ նրանից, որ դուք ինձ 2 ամիս տարել եք անիմաստները այնտեղ։ Վերաքննիչը 10 օր հետաձգել բան, դրան էլ անդրադառնամ, թե խեք հետաձգել է։ Իմ վերաքննիչից չխոսացի, չխոսացի։ Պատժան դատարան, որ ես արտահայտվում եմ միջադեպի մասին։ Սամսոնյան, դատարանին դուք մեղադրող հետ գործ չունեք, ձեր ասելիքը այդ դատարան։ Պատժան դատարան, ներողություն, շարունակեմ։ Ուրեմն եթե խափանման միջոցը խափանելու մասին է, ոչ թե պատժի, մենք ունենք պրակտիկ, օրինակ, պատժան դատարան, 7 ամիս գումարած 4 ամիս, շուրջ 11-11 մի տարի շուրջ մենք եղել ենք խափանման միջոցի տակ, որը բավարար չափով բոլոր ռիսկերը ոչ թե նվազեցրել է, այլ չեզոքացրել է։ Ու այդ նույն դատավարությունն է եղել, ոչ համասեռ, ի դեպ, իմ պարագայում էլ վիրավորական է, որ ասում են համասեռ արարք եմ ես արել, դրան էլ կանդրադառնամ իմ խոսքի ժամանակ, շատ վիրավորական։ Ուրեմն նույն արարքի համար նույն դատախազը մեղադրում։ Տեսել է այդ խափանման միջոցի արդյունավետությունը պատժում։ Բոլորն են տեսել, մենակ ինքը չես ասած, այս գործը թեկուզ պահպաններից այն կողմ, ապակիներից այն կողմ, բայց բոլորը տեսնում են այս գործը, տեսել են այդ գործը։ Այսինքն, եթե բանի, մեղադրող կողմի խնդիրը խափանելն է, հավանական հանցագործությունը Վազգեն Սաղաթելյանի կողմից նորից չկատարելը, ուրեմն ինքը առաջին հենց այդ խափանումը միջոց է բանում։ Բայց եթե դա տենց չի, պրակտիկան ցույց է տվել հակառակ, չնայած նրան, որ առաջին ատյանի դատարանը բավականին պատկառելի եւ բավականին լավ համբավ ունեցող շատ փայլուն իրավաբան Մասիս Մելքոնյանի կողմից ինձ ուղարկեց ստեղ, այդ հանգամանքները հաշվի առնելով, տեղադրում, եղել է խափանման միջոց, աշխատել է խափանման միջոցը, այս խափանման միջոցը տվել արդյունք, դրանից հետո բան չի եղել, բայց հիմա պետք է կարգավորել։ Բայց մեկը բոլորի համար սա այնքան ակնհայտ է, որ եթե դու ուզում ես իրականում խափանման միջոց կիրառել, որը կանխի նորից հանցագործելը, հաղթելու մասին չեմ խոսում։ Իմ համար շատ խնդիր է, Վազգեն իմ ընկերն է, պատվարժան դա, բացի այն, որ իմ կոլեգան է, ինքը իմ ընկերն է։ Եթե ես այլ մտածեմ, որ ինքը միտք ունի, ես երկրից գնալու մասին, ես իր հետ ընկերություն չեմ անում, որտեղ իմ համար իմ պատիվը ցանկացած հրանգից, հրամանից ու տարատեսակ այլ բաներից բարձր է, տղամարդկային պատիվ ամենաառաջին։ Ու այդ առումով ես չեմ էլ խոսում դրա մասին։ Բայց հանցանք չկատարելը, նորից հանցանք կատարելու մասին եմ խոսում։ Չգիտեմ, ես չեմ կարող ուրիշ ենթադրություն անել, քան էլ որ Ավետյանին ասել եմ։ Ես դրա համար եմ դա ասում, ես հիմա հիմնավորում եմ, թե ինչի եմ դա ասում, որտեղ ինքը որպես դատախազ, իր աչքով, իր փորձով, պրակտիկայով տեսել է, որ դատարանում այս մարդկանց նկատմամբ կիրառվել է այս խափանման միջոցը, որը ամենամեղմն ա եղել, այդ պահին իրենց 3 ամիս կալանքից դուրս, եւ այդ խափանման միջոցը ամբողջությամբ բավարարել է այդ ընթացքում նոր հանցանք չգործել։ Իսկ վկայի մասով, պատվարժան դատարան, կխոսանք մենք, բայց ես ձեզ մի բան ասեմ։ Մենք անցնում ենք երկու դրվագով այս քրեական գործում։ Երկու դրվագով։ Երկու կոնկրետ հաղորդումով։ Երկու կոնկրետ հաղորդման մասին է խոսքը։ Որը գործով վկան ասում է, որ չի տեսել։ Այս գործով վկան սրա հետ չգործում է։ Ինչ ունենք այդ մարդկանց ասել։ Այս մարդն ասում է, տղեկ, հարգելի քննիչ, ես չեմ տեսել այն բանը, որով մեղադրանք եք առաջադրել։ Ինչ բան գործ եք այդ վկայի։ Բայց ով է ասում։ Ինչ գործ, ինչ ազդեցություն գործ եք այդ վկայի վրա։ Գործ եք չի, գործի մասին։ Ես իմ մասով կասեմ, իմ ազդեցություն գործելու հնարավորությունների ես ընթացքի մասին։ Շնորհակալություն։ Իրա, խնդրեմ, մյուս պաշտ։